Գալյա, բա դու իմացա՞ր, Կատյան թռավ Մոսկվա։ Հա։ Դե քորս Կոլյան զանգին կասին, գնացել ա, որ դիմավորի, դե անտեր աղջիկա չգնար, հա։ Աղջի, որ աերոպորտն էր էդի, չէ, Շերեմետովը չէր։ Չէ, Դամադետովն էլ չէր, կարծեմ Վնուկովն էր, Վնուկովն էր կարծեմ, Գալյա ջան։ Հա։ Հա։ Գալյա, հəl լսի, տանս համար ընտիր զանավեսկեք եմ առել։ Ասում եմ, էն հները տամ քեզ, պերեդել կանես հագնես։ Չես ուզում։ Պախ։ Я за тебя, дум за тебя։ Դե լավ, Գալյուկ ջան, դե լավ։ Գալինա Բլանկա։ Ռուզիկ։ Հա, Ռազմիկ ջան, գալում եմ։ Ռուզիկը մնա քո աշխատավարձի հույսի, ո՞նց ես, Ռազմիկ ջան։ Շատ լավ եմ, Ռուզիկ։ Ոնց պետք է լինի ապագա կոսմոնավտի հայրիկը։ Ընտիր, Ռուզիկ։ Ռազմիկ, որոշել ես երեխեն կոսմոնավտ դառնա։ Այո, այո։ Շատ լավ բան ես որոշել։ Հինա կբարձրանա, լուսինը կտենա, արևը կտենա, լավ կտաքացնի թիկունք երեխեն։ Մամայի համար աստղերի բույլ կհավաքի, կբերի, փունջ կբերի, ինչ վատ ա, ես գոհ եմ։ Ռազմիկ, Հա։ բայց վայ թե էս երեխեն միլիցիա դառնա, գիտես։ Էդ ինչի՞ տենց որոշեցիր, Ռուզիկ։ Որովհետև ամեն օր բոքսով տալիս ա մամային պոչկեքին։ Տո լավ ա անում, Ռուզիկ, լավ ա անում, տալիս ա, պոչկի թայն էլ անում ա։ Գիտես չէ, Ռուզիկ, չեմ համբերում, երբ եմ երեխայիս տեսնելու։ Ես որ գնացի բանկ, տղայիս անունով մի հատ ավանդ բացեցի, հիմա էլ աշխատավարձիս կեսը ամեն ամիս գնում ա բանկ։ Է, հետո, Ռազմիկ ջան, քո արած քո դուրն եկավ։ Ջրի բերած ունիտազի տարած, հա։ Ռուզիկ, ես իմ տղայի համար ամեն ինչ կանեմ։ Ես նույնիսկ պատրաստ եմ նրա համար մայիսի 1-ին տկլոր ուռա գոռալով հրապարակում 12 կրուգ վազեմ։ Վազի, վազի։ Պապ, քեզ մի րոպե կարելի ա։ Չի, ինձ այս թաքուն բանն եք խոսալու։ Լավ էլի, Ռուզիկ, Հակոբն ա, հիմա կարող ա տղավարի խոսակցություն ունի հետս, չի ուզում դու լսես։ Լավ, Ռազմիկ տղա, ձեզ էլ ճանաչեցի, հերթով սաղիդ մասկեքը կմգմցնեմ եմ։ Գնացեք, գնացեք, աչքիցս չքվեք։ Ռուզիկ, ես դու ոնց հայտնվեցիր ստեղ։ Ռազմիկ ջան, խելոք, իմ համար կոֆե եմ մշրեմ, ինչ պտի անեմ։ Լավ, Ռուզիկ, դու շարունակի մշրել, մենք կգնանք սպալնյայում կխոսենք։ Давай, Հակոբ։ Լավ, լավ։ Այ, Հակոբ։ Ախ, մի քիչ կամաց, գոնե էս երեխուն խղճացեք, էդ ինչ գազանավարի նստեցիք։ Լավ էլի, Ռուզիկ, ինչ ես ուզում մեզանից, թող երեխու հետ հանգիստ երկու բառ խոսամ։ Է, գնացեք ուրիշ տեղ խոսացեք, մենակ ստեղ, ա։ Այ հիմա ասա, Հակոբ, ինչ ա եղել։ Պապ, էս Տիգրանուհին վզին տատու ա արել։ Յա։ Վայ, ում տատուն արե, ինչի արե, խի արե։ Վայ, Ռազմիկ ջան, տունն էլ էս քանդվավ։ Ասում եմ, մի հատ չգնանք ռեմոնտ անենք։ Լավ էլի, Ռուզիկ, դու ստեղ էլ ես հայտնվում։ Տիգրանուհի, արի ստեղ հլը։ Բարև։ Լսի, այ Մենդելեևի հետնորդ, այ բրոմի ու պալադիումի համաձուլվածք։ Է, դու քանի գլխանի ես, որ առանց ինձ ասելու գնում վրեդ նկարչություն ես անում։ Աղջիկ, զուբիլն ու չագուչը կվեկալեմ ու գլխիդ գմբեթ կքանդակեմ, եղավ, ուղեղդ կմշրեմ, քունքդ կցրեմ։ Ինչ ես արել, հլը ցույց տու։ Աստղ ա, պապ։ Հլը տեսնեմ։ Յա, յանի թե դու աստղ ես, հա։ Հլը դու սրան նայ, Ռուզիկ։ Ուրեմն մարդիկ այդքան տանջվում են, այդքան ծառայում են, որ լեյտենանտի աստղ ստանան, դու այս սամազվանեց գնացել ես վրեդ գեներալի աստղ ես խփել։ Պապա, ես չափահաս մարդ եմ, ես եմ որոշում իմ քայլերը։ Դու շատ բան ես անում, որոշում ես։ Չափահաս ես, վրեդ պրոտեզ զարկ։ Ռուզիկ, ես հասկացա ինչ ա պետք անել։ Ես հեսա կտանեմ, էդ տատուն կջնջեմ։ Ընկի առաջ, Տիգրանուհի։ Давай, быстро! Հը, Ռազմիկ ջան, ջնջել եք։ Հասցրիք, ջնջիք։ Ռուզիկ, շատ լավ ջնջել եմ, նայել է։ Բա, ինչ լավ խզբզել եք, Ռազմիկ ջան, ոչ մի աստղ ստեղ չի մնացել, չի էլ երևում սկի։ Ռազմիկ, բան եմ որոշի։ Ասում եմ երեխեն ծնվի։ Հա։ Ստեղ գնամ մի հատ նակոլ կանեմ։ Գրեմ здесь был Հակոբ։ Լավ չի՞։ Ես քո ցավը տանեմ։ Հետո էլ ես մի հատ էլ բան կանեմ, տակը կստորագրեմ։ Вон отсюда! Աստղը քո հերն ա, ոչ թե դու։